Ողջույն, շատերը գուցե արդեն գիտեն, որ մենք Equify ներդրումային հարթակն ենք գործարկել։ Դա ներդրումային հարթակ է, որը մենք բոլորս կարող ենք այնտեղ ներդրումներ արել մեր լավագույն հայկական տեխնոլոգիական ստարտափներում։ Այս պահին ունենք մեկ ցուցակված ստարտափ, երկրորդը շուտով կլինի։ Կուզեմ պատմել Exord-ի մասին։ Exord-ը աշխարհի երևի թե լավագույն պրոդուկտներից է, որտեղ նմանատիպ պրոդուկտ չեն գտել, որը շատ արագ հավաքագրվում է սոցիալական մեդիաներից միլիոնավոր պոստեր ժամում, վերլուծում է AI-ով և տրամադրում է տարբեր հաճախորդներին։ Exord-ը արդեն ունի մոտ 400,000 շրջանառություն, այսինքն այս ստարտափը նոր կառույց չի, արդեն գործող է և գործող պրոդուկտ է։ Հեռանկարները նրանով են պայմանավորված, որ արդեն ունեն հաճախորդներ, շատ մեծ հաճախորդներ և ունեն նաև մասնագիտացված ներդրողներ, որոնք արդեն մեծ գումար ներդրում են արել, մոտավորապես 1 միլիոնից 1.5 միլիոն։ Մենք բոլորս մասնակցում ենք նույն պայմաններով այնտեղ։ Հիմնադիրները, մեկը համահիմնադիրը հայ է, Մաթիաս Պարքև Դեյլը, մյուսը անգլիացի Տրիստան Պալմերը։ Դե տեսեք, խորհուրդ կտանք, 10 օր է մնացել, խորհուրդ կտանք ուսումնասիրել, գոնե մի հատ հասկանալ ինչ են անում, որտեւ իսկապես լավ հեռանկարային ստարտափ է, բայց բոլոր դեպքերում ստարտափները ռիսկային են, դիվերսիֆիկացված մոտեցումը, այսինքն քիչ-քիչ ներդրումներ անել մոտ 20 ստարտափում շատ կարևոր մոտեցում է։ Դե այսքանը, հարցեր լինեն, իհարկե կապ հաստատեք, լավ օր ենք մաղթում։